Ուրեմն սկսեմ ստեղից։ Մենք նախագահի հետ հանդիպումից հետո նախ նախագահն ընդունեց այն ձևի, որ մեզ խոստացավ Բաղրամյան փողոցի երաշտությունը այդ ցույցերը վերացնի, խոստացավ մեզ ու չարեց։ Ինքը հենց անմիջապես իր աշխատակազմին, ղեկավարներին տեղեկացրեց, որ հենց հիմա զբաղվեն այդ երաշտությունը անջատելու կապակցությամբ ու չարվեց, մինչև օրս երաշտությունները, երկու պարը հնչմանդե, խորովածները եւ այլ եւ այլ։ Ընդեղից իշնում ենք, արդեն մենք ենք զբաղվում այդ Բաղրամյան փողոցի ցուցարարների հետ։ Ինչ որ մեկը մոտենում է մեզի անվանման շիշ բռնողի բոմժ։ Այդ դրանք եղել են Հայկ Սարգսյանի ուղարկած շիշ բռնողի բոմժերը։ Դո շիշ բռնողի բոմժը դու ես, այ հերրախոս բռնողն էլ դու ես, քո ճայրանի կամ ինչ որ մեկը, ես չգիտեմ ախ ով էր։ Երկրորդն էլ ինչի՞ մարեմ մեզի անտեսը, մեզի գցում են բոմժ եք եւ այլ եւ այլ։ Այդ է ձեր հարգանքը։ Մեր երեխեքը գնացել են կղվի դաշտ ձեր համար, ոչ թե մի քանի հոգու համար, ամբողջ ազգի համար են գնացել։ Այդ է ձեր հարգանքը ծնողների ու մեր երեխեքի նկատմամբ։ Ու հետո ավելացնում ա մեր հետ խոսալու ընթացքում նկարելով, որ ձեր երեխեքի դիակը բերեն, ես նորից երաշտություն եմ միացնելու Եղաբլուրում։ Դա կարելի է նման։ Ուրեմն մենք հիմա ծնողներով կորոշենք, եթե կտանք ժամանակ, ոչ թե սպառում եմ, այլ ասում եմ, 2-3 օր ընդամենը կամ կվերջացնեն իրանց այս ցույցերը, որ շարունակվի գերիների վերադարձը։ Եթե չէ, ուրեմն մենք ծնողներով կխնդրենք մեր հայ ժողովրդին միանալ մեզ հետ ու մենք արդեն կզգանք ոնց վերաբերվենք իրանց հետ։ Երաշտությունը եւ այլ եւ այլ, իրանց ցույցերը, որ խանգարում են մեր երեխեքին։ Իսկ մեր հերոսները այսօր Եղաբլուր պարկած, մեր հերոսները, ամբողջ այդ հերոսները, որ մտնում ես Եղաբլուր, չես կարում դիմանաս, հարցումները աշկերիտ ու իրանք անընդհատ շեշտում են, ով ցուցարար հելնում է Բաղրամյան փողոց, շեշտում է Եղաբլուր, շեշտում է հերոսների անուններ, անհետ կորացի անուններ, ինչի մարեք անընդհատ, դուք եթե չեք հարգում անհետ կորացի ծնողին, եթե դուք այսօր բոմժ եք անվանում, ինչի եք անհետ կորացի անուն տալիս։ Պարոն Վանեցյան, հիմա հարցս ուղղեմ ձեզ։ Եթե դուք ասում եք տվեք ինձի պաշտոն, ես 3 օրում կբերեմ, ուրեմն պետքա ձեզ պաշտոն տամ, որ դուք 3 օրում, ուրեմն դա է ձեր հարգանքը մեր հայ ազգի, մեր երեխեքի նկատմամբ։ Ուրեմն քո 19 տարեկան տղեն ասեմ, 20 տարեկան, ես չգիտեմ տարիքը, ինձի հետաքրքիր էլ չի, այսօր որ ապրում ա քո կողքին ցույց անում ու դու պարծենում ես իմ տղեն իմ կողքնա, մենք էլ ենք ուզում, որ մեր տղեն մեր կողք կլինի։ Ու մեր տղեկը կղվել է մեր հերոսները ձեր համար, որ այսօր քո տղեն ողջ առողջ կանգնածա քո կողքին։ Ուրեմն շաբաթ օրը մենք նախագահականից իշնում ենք, Արմեն Սարգսյան պարոն նախագահը մեզ ընդունեց, վերջը մեր անհայտ զինվոր երեխաների համար խոստացա, որ ամեն ինչ կանի, որ մեր երեխաներին ճարելու համար, ժամ առաջ ճարելու համար։ Վերջ նախագահականից իշնում ենք Բաղրամյանով ազգային ժողովի շենքի մոտ ցուցարարներն են, եւ ցուցարարներին մենք ծնողներով խնդրեցինք, որ այդ նվակը անջատեն, ու տենց եղա բախումներ։ Ես խնդրում եի, ես այդ լրագրողեր, չգիտեմ նկարողեր ինչեր, խնդրեցի իրան, որ այդ մի նկարի, մյուս այդ նվակ միացնողին ասում եմ, եթե լիներ քո ախպեր այդ կամ քո երեխան լիներ, ես նվակի տակ դու սենց կզվարճանայիր։ Լսի ցավը տամ, ես քեզ մենակ մի խոսք եմ ասում։ Լսի ախ, որ քո ախտերը կամ քո երեխա, չլներ, քեզ դուր կգար այդ նվակը։ Այդ հարցից պատասխան։ Նիկոլնա, ինձ դու չի գալիս դրա համար այս նվակը։ Այդ նվակը բարակի է Պատվինա։ Եվ ընդից մեկը մեզ անվանում է Հայկ Սարգսյանի բոմժերը։ Ես ուղղակի խնդրում եմ, բոլոր հայերին եմ խնդրում, բոլոր յուրաքանչյուր հայ իմ համար սրբություն է, եւ ով մեզ անվանում է բոմժ, ասենք թող թեկուզ 2 օրով կամ 2 ժամով պատկերացնի ինքը մեր տեղը, որ մենք իրան այդ բոմժ անվանենք, իրան դուր կգա այդ խոսքը, որ հայտարարում եք ծնողներին բոմժ, առաջի բոմժերը դուք եք,
մենք այս 4 ամսից ավելա մեր երեխիկը դաժե խորված են ուզում, մենք խորված չենք անում։ Չեք ամաչում, որտեղ խորված եք նստել, անում ձեր համար ուտում, խմում, քեֆ եք անում, մի հատ ասում եք ուզում եք բան անել, գերիներին մենք կարանք բերենք, կամ եսի ինչեր եք դուք մտածում, կամ դուք մեր ծնողների դուք ինչ իրավունք ունեք ծնողներին վիրավոր եք, բաշխ դուք ձեզ կյանքով ապրածով ո՞վ եք։ Արա մեկը լիքո թրաշ, այ բոմժ, առաջի բոմժը դու ես, արա քեզ ես բոմժ, արա արի մեր ծնողների կողը կանի նմա քեզի հայլում ես նայել ես, արա բաշխ դու ուտում մտնում ես տուն, քո երեխի քո մասին ի՞նչ ա մտածում, հիմա առաջի բոմժ ես, մայ մերը բոմժ ա, քեզ ես բոմժ, արա արի իր հետ էլ մետ երկու տեղ է թանգել, հետս քայլին հետս ժողովուրդը կտկեներեցի, արա կամ պարոն նախագահ ձեր մոտը դրել է մուզիկա միացնում, ուրախանում ես, բերում են քեֆ են անում, չես ասում չեք ամաչում, ես մեր ծնողների քեզ այդպես բան արտահայտություն անում, կամ իհարկե ով է հետ կամ որ դու կարացան ձեր դեմը հելեն, ավել պակաս խոսում են ծնողներին հատիկ-հատիկ վիրավորում են, ինչի համար, կամ ասած եթե երեխուն գտնես բերես հողարկավորես, ես կբերեմ հողարկվար ծնողը մուզիկա կմիացնեմ, այս սրիկա, այդ թուրքի լամուկ, դրա նկարները որ ցույց են տալիս, ժողովուրդը պիտի ես տենա թքի երեսին դրա, որ կորած ծնողին չվիրավորի, կամ դուք եք խառնում ձեր քաղաքականությունը մեր հետ, ինչ ուզում եք արեք, արա ուզում եք իհարկե երեք, արա դուք վերջում իհարկե խորված անելու ուտեք, դուք փողի մեռած եք, արա ծախվածներ եք դուք, մի օրից մի օր ո՞ր մեկ եկավ, արա մեկի տունը մտի դուրը ծեցի ասի որ վիճակը ի՞նչ է կատարվում, ո՞նց եք ապրում, ի՞նչ եք անում, ամիս տերով Ղարաբաղի քուչեքն եք, ո՞ր մեկը եկավ, ի՞նչով օգնեց, գնացել եք Թուրքին եք խտրում, արա որ մեր երեխեքին տան, արա մեր երեխու կեսն է կարա գթե բերը, կեսը էլ Թուրքի մոտ ա, դրա պատասխանը ով ա տալու, մեր երեխեքի արուն էլ հողերի մեջ ա, եթե մեկ ուզում եմ միան լավություն անի, ես չեմ ասում Վանեսյանի մասին, չեմ ասում նրա մասին, ով կարում ա որ կարա ծնողի կողը լի ծնողին օգնի, թող օգնի ախպեր, ժողովուրդ ջան միասնաբար մեր ամբողջ հայ ժողովուրդին եմ խնդրում, ամբողջ հայ ժողովուրդին, օգնեք մեր ծնողներին, կանեք ծնողների կողը, ժողովուրդ օգնեք մեր ծնողների, թող գտեն մնացած երեխեքի գերիներին բերեն։ Ուրեմն ուզում եմ ես իմ հայ ազգին, իմ ազգին, իմ ժողովրդին մարդկանց ցույց տալ, որ այդ մարդիկ մեր մեջի, մեր հայ ազգի մեջի թուրքերն են, այսօր այդ մարդիկ կուսակցական են, չգիտեմ ինչ կուսակցական են, բայց մեկին գիտեմ որ հաստատ դաշնակցությունից է, որ դրանք սա իրենց կուսակցության ղեկավարով պետք է պատասխան տան համ ինձ, համ մեր ազգին, մի հոգի էլ չգիտեմ որ կուսակցությունը, որովհետև անցած շաբաթ մի էծի մուրուքով, ոնց ասեմ, մի կեղտ, մի զիբիլ նկարը հեսա ցույց տամ իրան, մեր հերոսների ծնողներին, մեր հերոսների ծնողներին, ուրեմն անցնելուց մուզիկամայ միացրած էլ ես Բաղրամյան փողոցում, ծնողները մոտիկացրեն, ասում են չեք ամանչում, ինչու եք մուզիկա միացնում, որ այսօր մեր երեխեքին չեն գտե, սակի մեջ ենք, հա ուրեմն այս տավարը, այս էցի մորուքով, ուրեմն ժողովրդին, ծնողներին, հերոսների ծնողներին անվանումա բոմժեր, բոմժեր, որ այսօր սրանց նման բոմժերն են Բաղրամյան փողոցում, բոմժի պես փակ զիբիլի մեջ ապրում, խորովածներ են անում, եսի ինչ են անում, իրաց խորովածը իրաց զիբիլ իրաց գլխին լինի, այսօր ես ուզում եմ սրանց ցույց տամ, սրանց նմաններին, որ ժողովուրդը որտեղ տենա, իմացեք սրանք, եթե մի մարդ կա որ կարա հերոսների ծնողներին, ազգային հերոսները, սաղ զինվորները, այսօր որ չկան, այսօր այդ հերոսների ծնողներին, ունեմ դաժե վիդեոները, հերոսների ծնողներին կասի բոմժեր, նրանք թուրք են, սա թուրք է, ես ցույց եմ տալիս մեր մեջի թուրքին, որ սա ժողովուրդը տենան, ճանաչեն, սա թուրք է, էսի մի թուրք, էսը հետինը չգիտեմ ով է, այս թուրքն ա, նայեք, հետի ֆորմը մարդուն չեմ ճանաչում, իրար հետ նկարված են, ես մարդուն չեմ ճանաչում, ոչ մի բան չեմ ասում, բայց այս ֆորմը մարդու կողքի կանգնածը թուրք ա,
Այսօր մենք ինչ անում ենք, մեր ուղեղներով ենք անում, մեր հասկացողություն։ Այսօր մենք կուսակցական չենք։ Մենք այսօր, այսօր ես գտել եմ սաղ ազգից, իմ ժողովուրդը սա գիտեր, իմ տղեն հերոս է, համ Հայաստանի, համ Արցախի։ Ես գտել եմ իմ հերոսին, հողարկավորել եմ։ Ես խոսք եմ տվել, որ միջև վերջ պետք է լինեմ մեր մնացած ծնողների կողքին, որ մի վարկան շուտ գտնենք, մյուս կորած մեր երեխեքին, անհետ կորած երեխեքին, մեր հերոսներին։ Այսօր Գերասիմ Վարդանյան, էլի դաշնակցության զիբիլներից։ Այս Գերասիմը իր կյանքով ինքը ոչ մի բան է, ոչ մի բան, այսինքն գիտես ինչ ոչ մի բան, եթե նա այսօր խոսքի, ինչ չի ճանաչում, իմ նկարը, ուրեմն օղակի մեջ արա, իմ նկարը գցելա սայթերի մեջ, անվանստակ վարքաբեկում, ուրեմն արա, լասեք, իմացեք, Գերասիմ, քեզ կապ չունի, քեզի քո դաշնակցության ոչ մի կուսակցության ղեկավար քեզի չի փրկելու։ Էսի ես ասում եմ, որ սաղ իմանան, որովհետև վաղ քո հետ ամեն ինչ կարալնի, ես քեզ խոսք եմ տալիս, ով որ կարա ինձ վիրավորի, ով որ կարա ինձ ու Լուբոյ մեր ծնողներին վիրավորի ու մնա անպատասխանատու, չի մնալու։ Ես այսօր կոչ եմ անում, որ լսեն ազգային անվտանգության պետ Արմեն Աբազյանը, ներքին գործերի նախարարը, խնդրում եմ բոլորին, այս տիպի մարդկանց, որ այսօր հերոսների ծնողներին անվանել են բոմժեր, պատասխան պետք է տան կյանքով, որովհետև եթե այսօր իրանք չձեռնարկեն քայլեր, չձեռնարկեն սրանք պատասխան տան, այսօր մենք մեր մյուս քայլերի համար պատասխանատու չենք, ասեմ իմացեք, այս թուրքին, այս մորուքով, սա պետք է պատասխան տա, սրանք սրանց նմանները, ցուցարարները դուք եք, ցույց դուք եք անում, ասել են ձեր ցույցերով ճամփեք փագում, ես քայլել եմ, երթի եմ մասնակցել, զիբիլներ, երթը ցույցերի հետ մի խառնեք, երթը մարտի 1-ի դեպք հետ կապված, որ մարտի 1-ում մենք գնացել ենք մարտի 1-ի զոհերի հարգանքի տուրք մարտուցելու, իմ կողքը եղելա վարչապետի Տիկինը, կողքը եղելա վարչապետը, մեր վարչապետը, ազգային ժողովի նախագահ, այսօր ես հերոսի ծնող եմ, ու այսօր ով ուզում է ալնի, ի՞նչ կուսակցություն ուզում է ալնի, որդուց ուզում է ալնի, եթե նրանք սրանց նման զիբիլները, վիճվածքները, եթե կարող են մարդկանց անունը վարքաբեկել, արդեն դուք վարքաբեկվել եք, արդեն դուք ձեր իսկ քայլով ցույց եք տվել դուք ովքեր եք, վիդեո զապիսներն եկա, վիդեոներն էլ կտա, եթե սրանց նմանները այսօր մեր երեխեքը զիբիլներ, այ զիբիլ, միկրոֆոն ես բռնե ձեռը, ձենք է թայր բռնե իր կրվե իր, այս տղան, էսի տղա չէ, այս կինը Գերասիմ Վարդանյան, սրա անունը կարելի է դնել գեղեցիկ, կամ մի գեղեցիկը չէ, իրան չի սազում, մի կեղտոտ անուն, որ սրա նմանը միկրոֆոնը բռնել, հետո թե ցար զենք բռներ, որ այսօր իմ երեխեն ու մյուս հերոսները, որ այսօր որը որ զոհվել են, որը որ այսօր չկան, փառք ասում, Աստված մի օր շուտ ես ղեկավարությունը բերել է երեխեքին, ու չեմ կասկածում, սրա նմանները, Վանեցյանի նմանները, որ հայտարարություններ են անում, մարդկանց անուններ են բանանում, ուրեմն խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, ցավը տանեմ, ստապվեք, ուշքի արեք, ուրիշ բան չեմ խնդրում, ուշքի արեք սրանց նման զիբիլներին, մեր մեջի թուրքերին լարենք, գիտես խի, եթե այսօր մի մարդ կա հերոսի ծնողին, կարա վարքաբեկի, նա թուրք է, այսօր կարա մի հերոսների ընտանիքին մեկը թեկուս վատ բան ասի, կամ թեկուս ձեր բարձրացնի, նա ստոր է, նա թուրք է, նա դավաճան է, սրանք դավաճանեն են, այս սրանք մեր մեջի դավաճանեն են, խնդրում եմ բոլորը սրանք նկարները նայեք, ու մնացածը կարծիք կազմեք, որ սրանց նման վիժվածքները, ուզում են իմ անվան հետ խաղան, ես անուն ունեմ, հարգանք ունեմ,
Փարք իմ հերոս տղուն, պարոն Վանեցյան, ուղակի ձեզ, խորուրդ եմ տալի, ինչ խոսում եք, պատասխանատու քայլեր եք արել, պատասխանատու խոսակցություն եք արել, պատասխան տվեք ձեր առասների հիմար, այսինքն, եթե դուք կարում եք, ասեք, որ կարում եմ մի քանի օրվա ընթացքում, գերիներին բերեմ, բայց ձեզ ինչն էր պահում, որ չեք բերում, աթոռ, Եթե դու լավ մարդ ես, ազգասեր մարդ ես, առանց աթոռել կբերես մեր հերոստան, եթե կարում ես բերես։ Այսինքն, եթե դու կարացել ես դաժե բերես ու չես բերել, դու մարդ չես, դու մարդ կոչվելու իրավունք չունես։ Այսօր այս վիժվածքը ծնողներին, գիտես ինչ ասես, էծի մորուքով վիժվածքը, զիբիլը, զիբիլի վրի կատեր չարժ ասել, կռիսը, ասելա, երբ որ գտնեք ձեր երեխեքին, հողակավոր բանը, թաղման օրը կասեք, այս մուզիկան տեղափոխենք ընդեր, այս մուզիկան տեղափոխելու է ձեր տուն, ձեր սուքը, ձեր տան վրեն է լցվելու, ով ում ինձ ցանկանա մտնելու է իր տան մեջ տենա, դա ես ասում եմ, աստված կա վերևը, ու ես խնդրում եմ, սրանց նմաների ժողովուրդ ճանաչեք, սրանց նմաների, մեր ազգի մեջի թուրքերն են, մեր ազգի մեջի թուրքերը,